նայեք ինչ կան մարտով, մեր ճանապարհը փակում են, չեն թողում, գնանք այդ սնունդը անցնենք, ով հայ է, ով կրվել է, տղեք միացեք, ներնեմ ձեզ բախտնա, լստե նայեք, այս կան տղեն, եկելա, որ այդ երեխեքին հաց հասցնի, ովքեր որ ամեն օր սովից մահանում են, ու խնդրեմ, նայեք, փոխանակ հելնեն մեր հետ միանան, զենքերը վեգալն մեր հետ կան, մեր դեմ զենք են հանում ու զինված սպասում էին մեզ։ Շողուրդ նորից եմ ասում, այսենց, սաղովի եկել ենք մի բանի համար, որ բացենք, գնանք այդ սնունդը հասցնենք Արցախում գտնվողներին, ովքեր սովից ամեն օր մահանում են, միացեք մեզ, ով հայա, ով